Աշխատանքային շաբաթվա սկզբում բոլորը սպասում էին քաղաքական թիվ 1 իրադարձության՝ կոալիցիայի հետագա ճակատագրի հանգուցալուծմանը։ Իսկ այս հարցը պետք է վճռվեր մայիսի 24-ին Հանրապետական կուսակցության կենտրոնական գրասենյակում։ Սակայն գրասենյակը մինչ մայիսի 24-ը հայտնվեց ոչ միայն լրագրողների, այլ նաև հրդեհաշիջման կազմակերպման խմբերի կենտրոնում։ Վարվեց գրասենյակի տանիքը բարեբախտաբար առանց լուրջ կորուստներին, սակայն կորուստ ունեցավ կոալիցիան։ Դրա մասին մի փոքր ուշ։ Մայիսի 24-ին ՀՀԿ գործադիր մարմնիստից առաջ ասացին, թե հավանաբար նիստը տեղի կունենա այլ պատերի ներսում, բայց ՀՀԿ ողջ վերնախավը նշված օրը նախատեսվածից 1 ժամ էլ շուտ շտապեց ՀՀԿ գրասենյակ հերթական վճիռների կայացման նպատակով։ Սակայն կոալիցիայի հարցը արդեն ժամեր առաջ վճռվել էր ՀՀԿ նախագահ Գագիկ Զարուկյանի հայտարարությամբ։ Ընտրությունների արդյունքներով ՀՀԿ-ն ունի կառավարություն ձևավորելու և իր ծրագրերը իրականացնելու սահմանադրական հնարավորություն։ Ելնելով վերնշյալից, ես պաշտոնապես հայտարարում եմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նպատակահարմար չի գտնում մասնակցել կոալիցիոն կառավարության ձևավորմանը։ Իր որոշումը այսպես էր ձևակերպել ՀՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Հայտարարությամբ նաև մեկ շաբաթյա հանգստի գնացին որոշ վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ, որոնք գրեթե համոզված էին, որ ՀՀԿ-ն ընդդիմադիր դաշտ չի մտնի։ Հայտնվեց բարիկադներից այս կողմ և նորից վերլուծեցին։ ՀՀԿ-ն և ՀՀԿ-ն ունեցել են կամ ռազմավարական, կամ տակտիկական տարաձայնություններ։ Խոսքը նաև 2013-ի նախագահական ընտրությունների մասին է։ Լուրեր կան, որ ՀՀԿ նախագահի հայտարարությունը ՀՀԿ-ում միանգամից և սահուն չեն մարսել, անգամ շոկի, քաղաքական շոկի մեջ են հայտնվել։ Իդեպ խոսակցություններ կան, որ ՀՀԿ-ում նույնպես դրությամբ չեն մարսել կոալիցիայից ապահարզանի որոշումը։ Խոսքը հիմնականում գործարար շրջանակների մասին է։ Հերքեցին այս լուրերը, որևէ մեկը դժգոհ չէ և որևէ մեկը կուսակցությունը չի լքելու այդ որոշման հետ կապված։ Իսկ հանրապետականի գործադիր մարմնինիստից հետո կուսակցության մամուլոխոսնակ Էդուարդ Շարմազանովը առնվազն տեսանելիորեն բավականին ուրախ տրամադրությամբ էր։ Իրենք հարգում են բոլոր քաղաքական ուժերի որոշումները։ Բացառապես Բարգավաճ Հայաստանի գործընկերների Բարգավաճ Հայաստանի կուսակցության դիրքորոշումն է, դա իրենց ներքին խնդիրն է, այստեղ որևէ մեկնաբանելու բան չկա։ Իդեպ մայիսի 24-ին նիստի արարողակարգում միակ նորությունը ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյանի մասնակցությունն էր։ Թեև մամուլը գրեց, թե նիստից հետո վերջինս արդեն նշել է արժանախագահի պաշտոնում նշանակումը, բայց մինչ մայիսի 30-ը, երբ ՀՀԿ-ն կլուծի կադրային հարցերը, ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյանը առայժմ մեկ ցանկություն ունի։ Չափիտի թե ազգային ժողովի նախագահ ցանկություն ունեմ իմ որդուս մի հարուստ զավակ ունենամ։ Չի բացառվում, որ հարակից և չբարձրաձայնված ցանկություններն էլ իրականանան։ Հովիկ Աբրահամյանը նաև Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեկլարյանի անունը, որին ասում էին տրանսպորտի և կապի նախարարի պաշտոնն էի խոստացել, այն 40 թեկնածուների ցանկում է, ովքեր կզբաղեցնեն հանրապետական խմբակցության падգամավորական աթոռները։ Ինչ վերաբերում է ՀՀԿ քվոտայով ներկայիս նախարարական պորտֆելների հնարավոր պահպանմանը, ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության падգամավոր Նարա Զորյանը հավաստիացրեց այս շաբաթ։ Նորընտիր ազգային ժողովի գումարման առաջին օրը Բարգավաճ Հայաստանի կառավարության անդամները կհրաժարվեն նախարարական պաշտոններից։ Թեև կհրաժարվի և ով նոր նախարարական աթոռ կստանա, կպարզվի օրեր հետո։ Համենայն դեպս ՀՀԿ-ն իր հայտարարությամբ նաև համագործակցության կոչ արեց բոլոր քաղաքական ուժերին։ Ամբողջական պատասխանատվությունից չեն վախենում, բայց առողջ առաջարկների ՀՀԿ-ում սպասում են։ Հետ գրություն։ Շաբաթներ շարունակ լրատվական դաշտում և հանրության մեջ, այսպես ասած, շրջող կոալիցիայի ուրվականը բացահայտվեց նոր եզրակացության հիմք տալով։ Ավելի շուտ ոչ թե նոր, այլ հնի վերահաստատում։ Մեր երկրում քաղաքական կարևոր որոշում ները կայացվում են ոչ թե ծրագրային և գաղափարական հենքի վրա, այլ պաշտոնները չկիսելու, այս դեպքում վարչապետի պաշտոնը։ Կարնե Մանգասարյան, Երկրի շաբաթը։